Ինգլ խորդ արտախոզ մի քանի հարցեր ես տամ, լավ, առաջինը մարտի 1-ի հետ կապված։ Միեդի որոշման մեջ մի քանի անգամ հիշատակվել է, որ Հայաստանի իշխանությունները որոշ փաստաթղթեր չեն ներկայացրել կամ հարցումներին չեն արձագանքել։ Դա ձեզ որոշակի գործողության դրդել է, թե ոչ, որովհետև տեսեք ինչ պարադոքսալ իրավիճակ ունենք։ Նիկոլ Փաշինյանի անունը քաղաքականության մեջ հայտնի դարձավ մարտի 1-ից հետո։ Մինչև այդ ինքը ժուրնալիստ էր, մի անգամ կատաստրոֆիկ ձախողված փորձեր արել քաղաքականություն մտնելու, հիշում եք երևի impeachment dashing, եւ եկավ մարտի 1 ինքը դարձավ հայտնի։ Որպես ես եմ հարց ձևակերպում, որպես քաղաքական գործիչ ինքը իհարկե շահագրգռված էր, որ մարտի 1-ով Հայաստանի դեմ որոշում կայացվեր։ Որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ինքը պարտավոր էր քայլեր ձեռնարկել պաշտպանելու Հայաստանի Հանրապետության շահերը։ Եվ այս համատեքստում մենք ունենք որոշում միեդի, որ փաստաթղթեր չեն ներկայացվել։ Համագործակցությունը դատարանի հետ եղել է ոչ ամբողջական։ Եվ դրանով Հայաստանի Հանրապետությունը փաստորեն չի օգտագործել լիարժեքորեն պաշտպանվելու իր իրավունքը եւ պարտավորությունը։ Արդյոք դուք այստեղ պաշտոնական դիրքի չարաշահման տարեր չեք տեսնում։ Դա առաջի հարցը։ Երկրորդ հարցը էլի կախված նրանից բացահայտված է մարտի 1-ի գործը, թե չէ։ 18 թվականի օգոստոսի 17-ին, կարծեմ 17-ին, կառավարության 100 օրվա կապակցությամբ Հանրապետության հրապարակում տեղի ունեցած հանրահավաքի ժամանակ Նիկոլ Փաշինյանն հայտարարել է մարտի 1-ի գործը ըստ էության ամբողջովին դատապարտված է, բացահայտված է։ 22 թե 23 թվականին հայտարարել է, որ գոնե կատարողների մակարդակով է բացահայտված։ Այսինքն արվել են պնդումներ, որոնք ըստ էության իրականության հետ չեն համապատասխանում։ Կրկին, ստեղ դուք որևէ առաքելություն չունեք։ Հանրությանը մոլորության մեջ է դրվել։ Գոնե 18 թվականի օգոստոսի 17-ի դրությամբ բացահայտված ոչ մի բան չկար։ Եվ երրորդ հարցը։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում լիագումար նիստի ժամանակ հերթական էքսցեսի ժամանակ ասես ներվերից հետ մի խաղացեք, մոտավորապես տենց մի բան, կփակեմ ածը պատվալներում կամ նկուղներում, չեմ հիշում, տենց մի բան։ Այսինքն ձեզ էլի որպես գլխավոր դատախազ չի հետաքրքրում, որ Նիկոլ Փաշինյանի ներվերի հետ խաղալը կարող է պատճառ դառնալ, որ մարդիկ հայտնվեն ԱԱՑ պատվալներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, առաջի հարցը պարոն Խաչատրյան։ Ճիշտ եք, ճիշտ գնահատական եք տալի, մենակ ինձ թվում այս հարցը չէիք տա, եթե իմանայիք, որ փաթեթը երբ է ներկայացվել Եվրոպական դատարան 2015 թվականին։ Կոմունիկացիան 2015 թվականին ա եղել եւ այս բոլոր ձեր կողմից բարձրացած խնդիրները, այո, ճիշտ եք։ Մենք դրանով առանձին դրվագում ենք մարտի 1-ով այն բոլոր պաշտոնատար անձանց, այդ թվում կեղծիքների հետ կապված, որոնք փորձել են խեղաթյուրել գործի քննությունը եւ դրա մասին, եթե մի օր դատաքննությունը սկսվի, կտեսնեք ինքներդ հրապարակային դատաքննության ընթացքում նույն փամփուշտները փոխելու, նույն վկաների վրա ազդելու եւ տարբեր տեսակի կեղծիքների հետ կապված։ Այո, ձեր գնահատականները ճիշտ են եւ 2015 թվականի դրությամբ երբ Եվրոպական դատարանը կոմունիկացրել է այս գործը, իհարկե ցանկություն չկար ամբողջ ծավալով փաստաթղթերը ներկայացնելու։ Իսկ Եվրոպական դատարանի process-ները, գիտեք, սկսվում են վաղ, տևում են երկար եւ հիմա Եվրոպական դատարանի վճիռը երբ որ ընթերցեք, կտեսնեք, որ այնտեղ չկան վերջին զարգացումները գործով, ու դա տրամաբանական է, որովհետեւ Եվրոպական դատարանը, այո, այսինքն ձեր գնահատականները ճիշտ են, իսկ պաշտոնատար անձինք, որոնք դրա համար պատասխանատու են, առանձին դրվագ կա եւ մի մասը, որը որ Հայաստանում չէ, կարծում ենք, որ մենք հեռակավարույթով այս անձանց կկանչենք պատասխանատվության Եվրոպական դատարան պատշաճ չներկայացնելու համար եւ ընդդեմ Հայաստանի ըստ էության կայացված վճռի եւ բավական բարձր կոնտրիբուցիաների մասով։ Մյուս երկուսի հետ կապված ձեր գնահատականների հետ, ներողություն բացահայտման մասով։ Իհարկե շատ լավ գիտեք, որ դատախազության համար բացահայտում հասկացությունը կապվում է մեղադրական վերդիկտի հետ։
ես որպես գլխավոր դատախազ մարտի 1-ի հետ կապված քրեական արդարադատության առաքելությունը կհամարեմ ավարտված, երբ որ կլինի օրինական ուժի մեջ մտած վերդիկտ։ Մնացածը քաղաքական հայտարարություններ են։ Մենք այս պահին դատարան ուղարկում ենք դրվագներ, որոնք այդ թվում բխում են